Արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը 10,000 դրամով են բարձրացնում։ Ինը տենց ա հարմար, տենց ա արել։ Դա որ մի խոստումն ա կատարել, որ մեկ էլ ժողովրդի համար մտածի։ Ինչ։ Ոնց որ ինքն ա սկզբնական կյանքում ապրել, մի թոշակառուն ապրում ա իր այն հին ապրած կյանքում։ Իսկ արդար է, որ նախարարներն 7-ական միլիոնով պարգևատրում են, բայց թոշակառուի համար 10,000 դրամ են առանձնացրել։ Ոչ։ Ինչու ոչ։ Ես այդտեղ արդարություն չեմ տեսնում։ Դա ես չեմ էլ գլխի պատգամավորն ով ա կամ էմին ով ա։ Աթոռն աթոռ ա, քայլողը քայլող ա։ Իսկ արդար է, որ նախարարներին 7 միլիոն պարգևատրում է, բայց թոշակառուի համար 10,000 դրամ է առանձնացրել։ Դա հələ շատ էլ ա դա։ Չէ՞ 10,000 որ գցենք։ Այսինքն քիչ պիտի բարձրացնել, շատ ա 10-ը։ Չէ, պետք է շատ բարձրացնել։ Չէ, հարցը նա է, Եթե ասենք 7 միլիոն մեզ տա 10,000 դրամ, ասենք այդ պատգամավորներն տան, լավ կլի իրանց ձեռքը տա, սպանեն միշտ, ճիշտ է։ Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոնով պարգևատրում է, բայց Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Այդ մի բանը իսկապես ոչ։ Իսկ ինչու արդար չէ։ Դե արդար չէ, արդար չէ, իսկապես արդար չէ։ Այդքան գումար պարգևավճար շատ սխալ բան է։ Բայց դե հիմա իրենք գիտեն, իրենք են որոշել, ինչ կարող ենք մենք անել։ Չէ, արդար չի։ Ինչի արդար չի։ Բա պարգևավճարում ա տալի, բայց թոշակառուն, խեղճ թոշակառուն ինչ անի։ Արդար է, որ նախարարներին 7-ական միլիոնով Չէ, այդ պարգևատրում մենը է։ չէ։ Նա պիտի այդ փողերը վեր էր տալ, այդ տվել են աղքատների, ով էր կար։ Թող մի ամիս էլ նրանք շատ ավաշ ստանային։ Է մնացած, եթե նրան տվել ա 3 միլիոն, 7 միլիոն պարգևավճար, թող էլ հասարակ մարդուն էլ տա մի 20,000 դրամ։ Պետք է նախարարին քիչ վճարեն, թոշակառուին ավելի շատ, որ ապրեն, յոլա տանեն։ Ինչ աշխատանք է կատարել, լավ բան չեմ տեսնում այդ իրանց արած աշխատանքը։ Դրական բան չկա։